Սիրո, դրա ասում ես փաստաթուղթ կա, ախպեր կա, ցույց տուր, ցույց տուր։ Միայն փաստով, միմիայն, պարոն գեներալ, ռազմետքի պետ ես եղել, 10 քանի տարի, ես քո մասին դրական կարծիք եմ ունեցել ժամանակին, հաջորդ նախթեից, հարի ցույց տուր։ Թող ախտով է ուրիշ մարդ կարտանեմ, Նիկոլը զանգել է էդ իշ մարդուն, ասել է, բա էդ իշ մարդուն, որ զանգել է, բա էդ իշ մարդը Նիկոլի խիչ ձայնագրել։ Կախիչ եմ խոսում, ինչից եք վախը։ Գեներալ մարդ, ռուսների թևի տակ նստած, FSB-ն կողմից է սփռում է։ Ինչից ես վախում, էլի հայտարարի, մասնագիտական են մանոթերը դուս հեյ, որ այս հկան առևանգեր տաներ։ Էն առևանգեր տաներ, ոտերս կերան, իրանց երազ չեր ասում, էլի մտը կռնվեն։ Խոսող մարդը խոսում է, է Խազանովի հայտնի ներկայացումը, Պապուկայի վերաբերյալ, որ ասում է, «Тиграм корма не дают», ասում է, «Я и тут молчать не буду»։ Անա, կոմեդիայի ոչինչ է, բայց իրականություն, խոսող մարդը խոսում է, չես կարող դեմ, պիտի կխփես մենակ, ուրիշ տարբերակ չկա։ Թերև ես հեչ հատ ես պատմեմ, դանդաղ, մտածելով, ես իմի չանելով, մինչև լսում եղա։ Կրակ չկա մեջներդ, ինչ էլ ուզում եք անեք, ասում են, не всё то золото, что блестит, Վարդան Ղուկասյան չի դառնա, մանալում։ Դիտում մի ես ուզում հաղթել, ես եք ուզում, էդի դրա ձեռքամիրա ոխսարեք արեք, չի ստացվի, այ էդ, ոչ էդ բնագավառը, էդ ինդուստրիան, դա իմ մենաշնորհն է, մենաշնորհը վատ բան է, բայց ստեղ իմ մենաշնորհն է։ Ես գովազդով չեմ զբաղվում։ Դեմ էլ դանդաղ, նե, նե, հետո, հետո։ Հիմա Նիկոլականն ասում է սուտ է, ես ճիշտ եմ ասում, ու պիտի տալա, Աշակ Կարապետյան, հայատի չել ես, չէ։ Դեք որ կռիվ էիք անում, ինչ-որ մի բան ասում էր, կողից ինչ էին ասում, ասում էին, ապ եք արած, դակազատ անես, կամ ուբիդիտ անես։ Հիմա ուբիդիտ արա, որ այդ թուղթը տա, արի ցույց տուր։